Հաջորդը, քուրեր ջան, եղբայրներ ջան, ծոմի բացակայություն։ Այսօր շատ անձնավորություններ ծոմ չեն պահում, գիտեք, լինում է պարագա, երբ որ ճամբարում ասում են վաղը ծոմի օր է։ Ինչ ենք անում ծոմ։ Իրիկունը հացը ուտում ենք, հետո ճաշի ժամանակ նորից հաց։ Սա չէ ծոմը։ Քուրեր ջան, եղբայրներ ջան։ Մատթեոս ավետարան 9-րդ գլխի մեջ, երբ որ մենք կարդում ենք 14 համարից, Հովհաննեսի աշակերտները մոտեցան Տեր Հիսուս Քրիստոսին։ Ինչ ասեցին։ Մենք եւ փարիսեցիները ծոմ ենք պահում, բայց քո աշակերտները ծոմ չեն պահում։ Ինչի՞։ Հետաքրքիր է, Հիսուս մի հատ պատասխան տվեց։ Միթե կարող են հարսանիքի որդիքը սուգ անել, քանի որ փեսան նրանց հետ է։ Բայց օրեր կգան, որ փեսան նրանցից վեր կառնվի, այն ժամանակ ծոմ կպահեն։ Քուրեր ջան, եղբայրներ ջան։ Այսօր մենք ծոմ պահում ենք հիվանդության համար, երկրի համար, խնդիրների, պրոբլեմների, զավակների համար։ Այսօր շատերիս կյանքի մեջ փեսան չկա։ Ողբում ենք սրա համար, թե չէ։ Այբ որ երեխան խնդիր ունի, մենք մարմնավոր տկարություն կամ հիվանդություն ունենք, այս սրա համար ծոմ պահում ենք, բայց հոգևորի համար չէ։ Հիսուս ասեց, քանի դեռ փեսան իրենց հետ է, ծոմ չեն պահել։ Եւ լուրջ ուշադրություն կուզեմ դարձնել ծոմի վրայով, շատեր այսօր ծոմ ինչ են հասկանում, հաց չուտել, ջուր չխմել, սա պետք է։ Ծոմի առաջի բուն նպատակը, որ մարդը մեղքի հետ չհաղորդակցի, մեղքը չուտե։ Հիշում եք, Դավիթը 66-րդ Սաղմոսի մեջ մի հատ միտք է ասում ինձ եւ քեզ, այնտեղ գրված է հետեւյալը, կարդամ մեր բոլորի շինության համար։ Սաղմոս 66, 18-19 համար։ Եթե ես անօրենություն տեսնեի իմ սրտում, Տերը չէր լսի ինձ, սակայն Աստված լսեց եւ իմ աղոթքի ձայնին մտիկ արավ։ Հիմա անդրադառնում եմ Եսայա մարգարեություն 58-ին։ Այսօր մարդիկ կա, որ ծոմ են պահում, ամբողջը տեսնում եմ, գլուխը կախկծված, դեմքը մռայլ, ինչ եղել ծոմի մեջ եմ։ Աստված էս ձևի ծոմ չի ուզում։ Քուրեր ջան, եղբայրներ ջան, կարդամ հետեւյալ տողը, 6 համարից եմ կարդում։ Ահա սա է ծոմը, որին ես հավանում եմ։ Լուծիր անիրավության կապանքները։ Բաց արա լուծի կոշկոռները եւ ջարդվածներն ազատ թող տուր։ Եւ ամեն տեսակ լուծ կոտրեցեք, այ հացդ կտրիր տուր սովածին, թափառական խեղճերին տար տունդ։ Երբ որ մի մերկ տեսնես, նրան հագցրա եւ քեզ պես մարմին ունեցողից քեզ մի ծածկիր։ Մեկ ուրիշ թարգմանության մեջ մի հատ հոյակապ միտք կա գրված։ Անիրավ մուրակները պատռեցեք, անիրավության։ Չգիտեմ, Պեպո կինոն շատերը մեծ հասակները տեսել են։ Հիշում եք, երբ որ Պեպոյի հայրը Զիմզիմովին փող էր տվել, որ հետագայում վերցնե, գալիս ասում է, դու ինձ պարտք ես, ասում է, պարատը ունես, ասում է, չէ։ Ասում է, քո սրտի պարատում է գրված չէ։ Այսօր մեր սրտի մեջ այդ անիրավության մուրակները շատ են, գիտեք, այդ պարատները։ Երբ որ եղբայրդ, քույրդ քո դեմ մեղանչում է կամ որևիցե մեկը, այդ մուրակը քո սրտի մեջ կա։ Տեր ուզում է, որպեսզի պատռես։ 103-րդ Սաղմոսի մեջ գրված է. «Բարեգութ եւ ողորմած է Տերը, երկայնամիտ, բազմողորմ, նա իսպառ չի բարկանալ, ողջ չի պահել հավիտյան»։ Այսօր մենք եղբայրները իրար հետ նորմալ է, հանկարծ մի հատ գժտություն կամ խնդիր, նեղվում ենք իրարից, որոշ ժամանակահատված իրար հետ չենք խոսում, բերում հաշտեցնում ենք, ասում ենք, ես քեզ ներեցի, ինքն էլ ասում է ներել, եւ անցնում է ժամանակ։ 6 ամիս հետո նորից մի հատ գժտություն, հիշում ես 6 ամիս առաջ ինչ էր։ Այսինքն, այդ պալատը, մուրհակը պատռած չէ։ Աստված ուզում է, որպեսզի մեր կյանքի մեջ այդ մուրհակը պատռված լինի։ Եւ անդրադառնում եմ մեկ համար եւս, որտեղ որ ամենակալ Աստված ինձ եւ քեզ սովորեցնում է սա։ Մատթեոս ավետարան 5-րդ գլխի մեջ գրված է 23-24 համար։ Արդ, եթե սեղանի վրա մատուցանես քո ընծան, եւ այնտեղ հիշես, թէ եղբայրդ քեզ դէմ բան մ'ունի, գնում է գնա հաշտվի։ Իսկ ի՞նչ է նշանակում հաշտվել։ 6 ամիս։ Այն անհավա, այսինքն, երբ որ ես չէի ապաշխարել, փոքր ժամանակվանից ի վեր պապաս տարին երկու անգամ մատաղ էր անում, մեկը Թոփարլի, մյուսը Սուրբ Հովհաննես։ Մամաս երկրորդ հարկի հարևան հետ միշտ կռվում էր։ Ես չեմ տեսել, որ իրանք իրար հետ մի երկու օր հաշտ լինեն։ Հենց գալիս էր այդ մատաղի օրը, հորս ասում էր՝ «Արի իջնենք ներքև»։ Ասում է՝ «Ի՞նչն իջնենք ներքև»։ Հաշտվեմ։ Ասում է, այսօր որ հաշտվար, վաղը պիտի կռվես, նպատակդ ո՞րն է։ Քուրեր ջան, եղբայրներ ջան, Աստուած մեզ յաւիտեանս յաւիտենից հաշտեցրել է Քրիստոս խաչելութեամբ։ Եւ մեզ հաշտութեան պաշտօն է տուել։ Ինչ է նշանակում այդ մուրհակը մեր սրտի մէջ։ Եւ մէկ համար էլ ասեմ, Մատթեոս Ավետարան 6-րդ գլխի մէջ գրուած է 14 համար, որովհետեւ եթէ դուք մարդկանց իրենց յանցանքները թողէք, ձեր երկնաւոր Հայրն էլ ձեզ կը թողի։ Իսկ եթէ դուք մարդկանց չթողէք նրանց յանցանքները, ձեր Հայրն էլ չի թողնի ձեր յանցանքները։ Այսօր հարցը հետեւեալն է. իմ եւ քո սրտի մէջ մուրհակ կա՞ թէ չկայ։ Յանցանքները թողել ենք թէ չէ։ Երբ որ այդ անձնաւորութիւնը տեղին կամ անտեղին քեզ ցաւեցրել է, ու հանկարծ երկրորդ անգամ կը յիշես անցածը, թէ ոչ։ Եթէ կը յիշես, ուրեմն յանցանքը չես թողել։ Եւ յիշիր հետեւեալը, որ Աստուած էլ քոնը չի թողել։ Քոյրեր ջան, եղբայրներ ջան։ Երկրորդը ծոմի բուն նպատակը ո՞րն է, որ դու կարողանաս մարմնիդ իշխես։ Այսօր լինում է պարագայ, մարդիկ ասում են. «Ես չեմ կարող, ես ի վիճակի չեմ»։ Մի հատ հոյակապ համար պիտի կարդամ այդ մտքի վրայով, 119-րդ Սաղմոսի 109 համարի մէջ գրուած հետեւեալը. «Իմ անձը ամէն ժամանակ ձեռքումս է»։ Դաւիթը սա ասում է. «Իմ անձը ամէն ժամանակ Աստուած ձեռքումս է»։ Յիշեք, մի ժամանակ հատուած եղբայրները խօսում էին սերիալների վրայով։ Իմ զոկաժն էլ էր նայում, ասում եմ. «Չես կարող», ասում է. «Դժվար է, կ'ուզեմ իմանալ, թէ այդ տղայի վերջում ինչ եղաւ»։ Ասում եմ. «Ի՞նչն է դժվար»։ Մի հետաքրքիր է, երբ որ քոյրիկը հարթուկ արեց, դժվար է հարթուկի լարը անջատելը։ Հեշտ է։ Քոյրեր ջան, եղբայրներ ջան, մեր ձեռքն է, մեր անձը։ Երկրորդ Օրինաց 33-րդ գլխի մէջ ինքը Տէրը ինձ եւ քեզ հետեւեալն է ասում։ Ուշադրութիւն դարձէք։ Ես կ'ուզեմ, որպեսզի մենք լուրջ ուշադրութիւն դարձնենք։ Այսօր ես եւ դու Քրիստոսով իշխանութիւն ունենք դէմ դնելու, յաղթելու։ 19 համարի մէջ գրուած է. «Այսօր երկինք եւ երկիր վկայ եմ կանչում ձեր վրայ, որ կեանք եւ մահ, օրհնութիւն եւ անէծք ձեր առաջը դրի, ուրեմն կեանք ընտրիր, որ ապրես, դու եւ քո սերունդը»։ Ընտրողը դու ես։ Ընտրեցիր կեանքը, կ'ապրես։ Քոյրեր ջան, եղբայրներ ջան, ուղղակի խնդրանքս է։ Աստուած մեզ կանչել է մէկ բանի համար, որ մենք ժառանգենք յաւիտենութիւնը։ Եւ երբ որ մենք կարդում ենք, ի սկզբանէ նպատակը սա է։ Աստուած ինձ եւ քեզ ընտրել է։ Եւ ընտրութեան բուն նպատակը հետեւեալն է, որ ես եւ դու այդ կեանքով ապրենք։ Ուշադրութիւն դարձէք, կարդում եմ մէկ համար, Ղևտացիների 20-ի 26 համարն է։ «Եւ դուք սուրբ պիտի լինէք ինձ համար, որովհետեւ ես Եհովա սուրբ եմ, ձեզ որոշեցի ազգերիցը, որ իմը լինէք»։ Աստծուն բաժին կամ սուրբ նշանակում է առանձնացուած Աստծոյ համար։ Հիմի հարց եմ տալիս ձեզ։ Յովհաննու աւետարանի մէջ գրուած է. «Ոչ թէ դուք ինձ ընտրեցիք, այլ ես ձեզ ընտրեցի»։ Հիմի հարց եմ տալիս. Աստուած ո՞ւմն է ընտրում, կարողին թէ անկարողին։ Գրուած է ամենամեծ գործը՝ հաւատալ անոր ուղարկածին։ Եւ այսօր Աստուած մեծ գործ ունի։ Ո՞րն է այդ գործը, որ եկեղեցին երկրի վրայ կառուցուի։ Ինձ եւ քեզ ընտրել է այդ շինարարութեան մէջ որպէս աշխատող։ Հիմի հարց եմ տալիս. որեւէ մէկ մարդ, երբ որ բիզնես է դնում, գործ է դնում, ո՞ւմն է ընտրում, կարողին թէ անկարողին։ Հիմի Աստուած, տիեզերքի արարիչը, ամենաիմաստունը, գործ է նախասահմանել երկրի վրայ, ընտրում է մարդիկ, որ իրենք գործը պրավալի երթայ։ Իհարկե ոչ։ Քոյրս, եղբայրս, դու կարող ես Քրիստոսով։ Պողոսը Հռոմեացիս 7-ի մէջ ասում էր. «Ո՞վ կ'ապրեցնի ինձ այս մահկանացու մարմնիցը»։ Բայց հետագայում Փիլիպպեցիս թղթերի մէջ ասում է. «Ես ամէն բան կարող եմ ինձ զօրացնող Քրիստոսով»։ Հիմի հարց. Քրիստոս տկարացե՞լ է։ Այսօր մեզ պէտք է հաւատալ եւ ընդունել։ Եւ ծոմի բուն նպատակ հետեւեալն է, որ դու կարողանաս մարմինիդ վրայ իշխես։ Տէր Յիսուս Քրիստոսը անապատի փորձութեան մէջ ապացուցեց, որ մարդը կարող է իշխել մարմնի վրայ։ 40 օր ոչ կերաւ, ոչ խմեց։ Մարդուս համար ամենաթանկ բանը կեանքն է։ Սատանան մօտենում է ամենակարեւորագոյնի վրայով։ Եթէ Աստուծոյ որդի ես, հրամայիր քարերը հաց դառնան։ Երկրորդ Օրինաց 8-ի մէջ սա էր ամբողջ ծրագիրը, որ մարդը հաւատայ ոչ միայն հացով կ'ապրի, այլ ամէն Աստուծոյ խօսքով, որ դուրս է գալիս Աստուծոյ բերանից։ Դէմ դրեց։ Ամբողջ փառքը, հարստութիւնը նորից դէմ դրեց։ Դու այսօր կարող ես դեմ դնել քո անձին, քո ցանկություններին։ Ուղղակի այսօր պիտի հավատաս Աստծո խոսքին եւ հաջորդը՝ քո մեջ Աստծո խոսքը աճած պիտի լինի։ Եթե աճել է Աստծո խոսքը, աճել է նաեւ հավատքը։ Իսկ այս ամենը միայն հավատքով։ Եւ չորրորդ կետը՝ պաշտամունքներին ոչ կանոնավոր մասնակցելը։ Այսօր շատերը մտածում են, թե լավ, այսօր որ չգնամ, ինչը կխանգարվի կամ ինչ պրոբլեմ կլինի։ Կարդամ մեկ համար, որ գրված է Եբրայեցիս 10-ի 23-րդ համար մեջ։ Պինդ բռնեք հույսի դավանություն անսայթաք, որ հավատարիմ է խոստացողը, եւ զգուշանանք իրար հանդեպ դեպի սերը, բարի գործեր կրկռելով, եւ չթողնենք մեր իրար հետ ժողվել, ինչպես ոմանց սովորությունն է, բայց իրար հորդորենք եւ այնքան, որ ավելի տեսնում ենք, որ օրը մոտեցած է։ Եկեղեցին ոչ թե սա է, սա տաճար չէ, սա ժողովարան է։ Տաճար կամ եկեղեցի մենք ենք։ Եկեղեցին Քրիստոսի մարմինն է։ Ուղղակի ես ուզում եմ հարց տալ, եթե կրունկը տեղում չլինի, մարդը կարող է նորմալ քայլել։ Այսօր ամեն մեկս մարմնի անդամ ենք։ Երբ որ մենք տեղում չենք, անպայման պրոբլեմ պիտի լինի։ Խնդրանք սա, միշտ հիշեք սա։ Դավիթը իրեն սաղմոսների մեջ սա էր ուզում։ Հետաքրքիր է, այնքան պրոբլեմներ կար։ Ընտանիքի մեջ ուներ Դավիթը խնդիրներ, դժվարություններ։ Եկեղեցի, այսինքն հրեա ազգի մեջ կար պրոբլեմներ, չորս կողմը թշնամիներ։ 27-ի 4 համարն է Սաղմոսների։ Մեկ բան եմ խնդրում Տերից եւ այն շատ կփափաքեի, որ Տիրոջ տանը բնակվեմ իմ կյանքի բոլոր օրերը։ 122-րդ Սաղմոս։ Ես ուրախ եղա, երբ որ ինձ ասեցին, թե Տիրոջ տունը երթանք։ Քուրեր ջան, եղբայրներ ջան։ Այսօր ես եւ դու եկեղեցի չգալով թուլացնում ենք եկեղեցու մեջ։ Հիշում եք, երբ որ պատվիրեցին բոլոր սուր բռնող անձնավորությունների ձախ, այսինքն բութ մատերը կտրեն։ Լավ, չորս մատով հնարավոր չէր սուրը բռնել, բութ մատը պահում է սուրը։ Թվոց 32-րդ գլխի մեջ ուշադրություն դարձրեք, Իսրայելը դուրս գալով Եգիպտոսից, թշնամիներին հաղթելով տարածքները գրավում է։ Եւ եկան հասան Եզերի երկիրը։ Այնտեղ Ռուբենի որդի, Գադի որդիք անասնապահներ են։ Մոտեցան Մովսեսին, ինչ ասեցին, որ մենք անասնապահեր ենք, այստեղ էլ շատ լավ տեղ է, խոտը կա, ջուրը կա, կլինի որ մենք այստեղ մնանք եւ զբաղվենք անասնապահությամբ։ Կարդում եմ Թվոց 32-ի 6 համարը, ինչ է ասում Մովսես։ Եւ Մովսեսը Գադի որդկանց եւ Ռուբենի որդկանց ասաց. «Միթե ձեր եղբայրները պատերազմի գնան, եւ դուք այստեղ նստեք։ Ինչու համար եք Իսրայելի որդկանց սիրտը թուլացնում, որ չանցնեն այն երկիրը, որ Եհովան տվել է նրանց»։ Հիմա պիտի ասենք, սա ինչ կապ ունի, իրոք կապ ունի։ Եթե եկեղեցու անդամ իր տեղում չէ, մարմինը կթուլանա։ Ամեն մեկս մարմինի մեկ անդամ ենք։ Խնդրանքս հետեւյալն է, որ այս չորս կետերը մեր կյանքի մեջ կիրառվի, որ ես եւ դու հավատանք, որ մեր ուրախությունը որտեղ է, եկեղեցու մեջ թե եկեղեցուց դուրս։ Թող Տեր օգնական լինի։ Այսօր հիշիր հետեւյալը, որ քրոջդ, եղբորդ հետ երկինք ես գնալու։ Մի գուցե բարեկամիդ հետ երկինք չգնաս, բայց դու հավիտյան իր հետ կապված ես։ Այսօր քո ուրախությունը պիտի լինի Տիրոջ տունը, այդ քրոջ հետ, եղբոր կողքին նստելը։ Երբ որ մեկը բացակայ է, սիրտդ պիտի ցավա։ Դավիթը Հովնաթանին սիրելու վրայով Մեփիբոսթեին բերեց սեղան, բայց Մեփիբոսթեն կարողացավ գնահատել այդ մեծ ողորմությունը։ Ամենակալ Աստված իր որդի Քրիստոսի սիրույն համար մեզ ամեն մեկիս այս թողությունը տվել է, ճանապարհ հարթել դեպի հավիտենություն։ Բայց այսօր մենք գնահատում ենք Քրիստոսի արածը։ Թող Տեր օգնի։